Ողջույն իմ շացրելի հետևորդներ, դուք Նիլայի խոհանոցում եք։ Առաջարկում եմ ինձ հետ միասին մի շատ թույն, համեղ, մահացու աղցան պատրաստել շատ քիչ բաղադրիչներով։ Արդյունքը կզարմացնի, կհիացնի բոլորիդ։ Հարկավոր է սմբուկ, 2-3 սմբուկը բավական է, կանաչի է հարկավոր, ինձ մոտ մաղադանոս է, կլինի նաև համեմով, կանաչ սոխ է պետք, սխտոր է պետք, կարմիր փոքր կծու պղպեղ է պետք, Քունջուտ, որը ես արդեն նախապես բովել եմ, կարմիր պղպեղ է պետք, աղ է պետք, սոյայի սոուս է պետք, ձիթապտղի յուղ է պետք և մեզ նաև կացախ է պետք, ես օգտագործելու եմ բրնձի կացախ, եթե ունեք խնձորի կացախ կլինի, կամ էլ կարող եք օգտագործել կիտրոնի հյութ։ Հիմա ինչ եմ անում սմբուկներ, առաջին քայլով պետք է բաժանեմ երկու մասի, այնուհետև քառորդ մասի և եփեմ եռացող ջրում, բաժանեմ, ցույց տամ։ Ահա այսպես սմբուկը բաժանեցի երկու մասի, կարելի է քառորդ մասի էլ բաժանել, լավ, կարելի է չբաժանել։ Հիմա ջուրը անպայման եռացնում ենք և եռացող ջրի մեջ լցնում ենք, ուֆ, ձեռքիցս պոկվեց և ընկավ։ Տեղափոխում ենք սմբուկները, ուշադրություն, եռացող ջրի մեջ սմբուկը պետք է եփել տառացիորեն 5 րոպե, ոչ մի րոպե պակաս և ոչ մի րոպե ավել, սիրելիներս, որովհետև ավել եփելու դեպքում լխկում է, պակաս եփելու դեպքում մնում է հում։ Ավելացնում եմ մոտ 1 ճաշի գդալ աղ, ծածկում եմ կափարիչով և թողնում 5 րոպե։ Այսպես մի հատ այսպես սուզեմ ջրի մեջ և ժամ ենք պահում 5 րոպե։ Այդ ընթացքում կատարում ենք այլ գործողություններ, որոնց համար ունենք ընդամենը 5 րոպե։ Մինչ սմբուկը եփվում է, ես ամանի մեջ, ահա այսպես, 1 թեյի գդալ կարմիր պղպեղին ավելացնում եմ 3 ճաշի գդալ սոյայի սոուս, 1, 2, 3, ավելացնում ենք 3 ճաշի գդալ ձիթապտղի յուղ, 2, 3, մի թեթևի մեջ խառնում ենք այսպես, Մարիամ ավելացրու քունջուտը, հապով լեցրու, այդպես, և ավելացրու 1 թեյի գդալ սունելի, ասեմ, որ կարող եք օգտագործել կորեական աղցանի համար պատրաստված համեմունքից, ես չունեի, ավելացնում եմ խմելի սունելի, ավելի ճիշտ իմը միայն սունելի չէ, խմելի սունելի է, որը ևս շատ հիանալի է համադրվում, նորից եմ կրկնում, եթե ունեք կորեական աղցանի համար նախատեսված համեմունքներից 1 ճաշի գդալ, 1 թեյի գդալ կարող եք այդ համեմունքից ավելացնել։ Հիմա կկտրատեմ սխտորը, կանաչին և պղպեղը ու կխառնեմ այս թանձրուկին։ Հիմա նաև կտրատեցի կանաչին, պղպեղը և սխտորը, ևս կավելացնեմ ընդհանուր զանգվածի վրա։ Ահա այսպես, և ավելացնում եմ 1 ճաշի գդալ, զգույշ, այ բալաջան, զգույշ, 1 ճաշի գդալ, դուք զգույշ եք լինում, կացախ, կամ կիտրոնի հյութ, 1 ճաշի գդալ, մեզ մոտ մի քիչ շատ ստացվեց։ Ահա այսպես խառնում ենք, և թվում է, թե մեր թանձրուկը մի քիչ պնդոտ է, թույլ չէ, բայց ոչ, սմբուկը իր խոնավությունը կհաղորդի և կդառնա ամեն ինչ իդեալական։ Քանի որ սմբուկը եփեցինք աղաջրի մեջ, աղջենք ավելացնի այս թանձրուկին, բայց երբ սմբուկը կավելացնենք, ահա այդ ժամանակը համտեսենք և կհասկանանք արժե մի քիչ աղանել, թե ոչ։ Հիմա, սիրելիներս, մեզ հարկավոր է սմբուկը բաժանել մասերի, կուզեք երկարավուն արեք, կուզեք մանրացրեք, ինչպես ցանկություն ունեք, այդպես էլ վարվեք սմբուկի հետ և խառնեք ահա այս հիանալի զանգվածին։ Հիմա ես կորոշեմ ինչպես բաժանել հատվածները և ձեզ ցույց կտամ։ Մարիամը առաջարկեց կտրատել ահա այսպես, երկարուկ, բարակ, բարակ, Մարիամ շատ բարակ մի արա, այ այդպես, այն մյուսն էլ մի քիչ, արդեն կարող է իր ծալել, այ այդպես,
Սիրելիներս, դուք կարող եք նաև մանրացնել։ Չէ, այդ նորմալ է։ Լավ, ոչինչ։ Ահա, այսպես կտրատում եք սմբուկը եւ խառնում զանգվածին։ Զգուշեք լինում, ձեռքերը չեք այրում։ Եվ այսպես բոլոր սմբուկները։ Ահա, այսպես կտրատելուց հետո ավելացնում ենք մեր պատրաստած զանգվածի վրա, թանձրուկի վրա։ Խառնում ենք եւ վերջ։ Արտակարգ աղցանը, հեշտ, առողջ, արագ, շշմեցուցիչ աղցանը պատրաստ է։ Իսկապես, սիրելիներս, պատրաստեք եւ համից չեք կշտանա։ Կզարմանաք, թե ինչպես մի քանի հասարակ բաղադրիչներով կարողացաք այսքան համեղ եւ շատ հետաքրքիր աղցան ստանալ։ Սիրով, ձեր Միլա։